Ռուսինան ընդունեց առաջադրված։ Իհարկե ոչ, չի ընդունել, ամբողջական ցուցմուկ հայտնաբերել, որի կդրել բոլորը։ Ձայնագրությունները լսեցիք նախաքննական մարմնի հրապարակում։ Չեմ հասկացել։ Փաստաբան Հովհաննիսյանի։ Մենք ապրում ենք արհեստական բանականության դարում, ինտերնետի դարում, եւ եթե անգամ կա նման Այս դարպասի համար այսքան ոստիկան ա ուղարկել, որ մենակ ասեն դարպասի կողմից հեռու։ Որ Սրբազանի բռնեցին, ավելորդ չէ։ Այսքան մի դարպասից ես կողմ ժողովրդին ասելու մի հատ կոմանդաների Սրբազանի բռնեց։ Մի փոքր թող ստեղ մինչև արևի ավելի Դե թող մենակով գա։ Թող տեղ ապահովեն, կանգնեն մարդիկ։ Ես ձեզ այն կողմի վրա հով տեղ կապահովեմ, կկանգնեք հաստատ։ Էլի նույն հովն է։ Ընդհանուր այստեղ լինելու իմաստը այստեղ լինելն է։ Եթե Որտեղ այստեղ լինելը խոչընդոտ է, չէ, խոչընդոտելու մասին չի խոսում։ Չենք ուզում խոչընդոտենք, եթե ուզում ենք խոչընդոտել, ես չէի ասում։ Ափի մեջ է։ Եթե կարիքը կլինի դարպասը բացելու, բոլորը կգան այստեղ դարպասը կբացեն։ Եթե դարպասը բացվելու կարիք լինի, ես ձեզ ասում եմ, բոլորը կգան այստեղ դարպասը կբացվի։ Ես խնդրում եմ օրենքի սահմաններում լինել, մի խախտեք օրենքը։ Դուք որպես հավաքի մասնակից պարտավոր եք չխոչընդոտեք հավաքի վայրում գտնվող շենք շինությունների մուտք ու ելքի։ Տվյալ դեպքում ստեղ գտնվելով դուք խանգարում եք մուտք ու ելքի։ Ես պահանջում եմ, որպեսզի չբացեք այս դարպասը։ Ահա։ Դա դուք չեք որ դա մշտապես պետք է ինքը աշխատանքային ռեժիմով մնա այս դարպասը։ Լավ, մի փոքր ուրիշ ձև ասեմ։ Դրա համար մի րոպե, մի րոպե ժողովուրդ, մի փոքր ուրիշ ձև անեմ։ Մեր խնդրանքն է ձեզ, որ այս մի փոքր տարածքը, որը որ հովին է, թող կանգնեն, եթե կարիքը կլինի, դուք կասեք դարպասները բացվում է, կգան այստեղ։ Ուրեմն այս մի փոքր հատվածը, եթե կատվածը անում, այլ իմաստազրկվում է, այն փոքր հատվածը։ Եկեք դարպասի, եկեք դարպասի մոտ կանգնացրել։ Քաղաքացին ասում եք հեռացեք, որպեսզի ոստիկանները կանգնեն։ Այո։ Հիմա ոստիկանների այստեղ գտնվելը կաթվածահար չի անում։ Ոչ, ոստիկանները ոչ չի լինում, որովհետև երբ որ այս դարպասը միամիտ ընկերից կնոպկով սեղմեցին, բացվեց, հենց հիմա ձեռքը դրել էր վրան։ Այդ մարդու ձեռքը վնասվելու է։ Հենց իր անվտանգության համար։ Ոչ, ինչի միտումնավոր։ Անհրաժեշտությամբ ոչ։ Լավ, ժողովուրդ, դարպասի համար մի րոպե էլի։ Մի րոպե, ժողովուրդ, դարպասի համար։ Լավ, մի րոպե, մի րոպե, Այս ինչ սկզբունքային հարց է ստեղ կանգնելը։ Բա, դե մեր այդ բանավիճերն է սկզբունքային։ Չեն բորբոքում։ Իմ համար անհասկանալի ուղղակի ձեր ավելորդ սկզբունքայնություն է։ Սպասեք, ժողովուրդ։ Տվեք, խնդրեմ, տվեք։ Այո, դուք ինչու մի մեկ կամ երկու ոստիկանով չեկաք, այդ նույն բանը զգուշացրեք, եկաք զորքով։ Կարող եք ինձ հարցի պատասխանը տալ։ Զորքով չեմ եկել զգուշացնելու։ Ես քիչ են, քան ոստիկանների Հարգելի, զորքով, ես զորքի անհրաժեշտություն չունեմ ձեզ զգուշացնելու։ Ես եկա Ոստիկանների քանակը գերազանցում է այն մարդկանց քանակին, ովքեր այստեղ կանգնած են։ Դա ինչ նշանակություն ունի։ Հա, ինչ նշանակություն, ինչ կապ ունի այս առարկայական այս խնդրի հետ, որ հիմա դուք բարձրաձայնում եք։ Հիմա ինչ կապ ունի։ Դե պարզաբանեք տնամ ինչ կապ ունի, որ ասում եք կապ ունի։ Ախր իմ համար է անտրամաբանական է ձեր ասածները։ Հիմա ինչ եք սես լարվածություն ստեղծում։ Այսինքն լարվածությունը քիչ է հիմա։ Լավ, ժողովուրդ, մի րոպե, մի րոպե, ժողովուրդ։ Եկեք մի փոքր դարպասից առաջ կանգնեք, առաջ մի փոքր կանգնեք։ Այնտեղ էլ է հող, մի փոքր առաջ կանգնեք, որ բացվել փակվելու ձեզ մնա չտա։ Ես էլ, հա, մի փոքր, հա, որ շարժվել։ Այսինքն երբ որ բացի, դուք ինչ եք իմանալու, երբ որ բացի։ Հենց հիմա ցանկանում եմ բացել, բացեք ստեղ։ Բացեք, հենց հիմա բացում ենք դարպասը։ Ազատեցեք։ Նոր դուք չեք ասում։ Ինչ եք ասում, դուրն գնեք տակ, էս է բանը։ Այսինքն, նա շղթայով առաջ այս հատվածը գնացեք Ասма դարպասի տակ չի։ Շտատիվներում գլխից չտակ։ Գլուխս քեզ պետք է ալնելու։ Կարող միջև դες կայնեք։ Մի խոչընդոտեք մուտքի ելքի։ Դուք չեք որոշում, դուք չեք որոշում, ես եմ որոշում, ես եմ լիազորված։ Ոչ ոք ներս չի մտել, Չի եկել, մենք էլ չենք խոչընդոտել այդ Մարդիկ խաղաղ կանգնած են, ժողովուրդ, խաղաղ կանգնած են։ Չէ, եկեք մի հատ այդ խոսակցությունը լրիվ ավարտենք, Երբ որ խոչընդոտում եք, արդեն այս պահին ես կարծում եմ, որ այս պահին ընդհանրապես այս խոսակցությունը ոչ ընդհանրապես Ձեր համակիրներին, ձեր կողմնակիցներին ասեք, այս դարպասը թող ոստիկան։ Լավ, ժողովուրդ։ Ես պետության ժողովրդի համակիրն եմ, ժողովուրդ, խրտանք։ Ժողովուրդ, խրտանք։ Ես բնավ ցանկություն չունեմ հակառակ ձևի կաշկի մեջ մտնել։ Ես էլ չունեմ։ Կամովին ազատեք ստեղ։ Բարդ Քրեական հետապնդում հարուցող վերաբերյալ, որոնք բավարարվել են։ Այս պահին Արև ձեզ ինչ եմ արել։ Ինչ է։ Այդ անկյունի մասին կանգնած ինչ ալում։ Ոստիկանությունը հասարակական կարգի պահպանություն է իրականացնում։ Եկեք որևէ կերպ չխոչընդոտենք, էլի մեր Ձեն չունեմ։ Նայեք, ընդամենը մեր խնդրանքն մի փոքր այս տեղը, որտեղ որ հովին կանգնած են, մինչև արևի ավելի շատ վայր մտնելը կանգնած մնան, ոչ մի Ուրեմն ենք միկրոֆոնը ձեռից բան չունի, ոչ ոք ձեր գործողություններին չի խոչընդոտում։ Խոչընդոտում ենք, խնդրում ենք դարպասների մոտից այն կողմ գնացեք հովի։ Հիմա ստեղ ոստիկանության ծառայություն է իրականացվում։ Ինչ ծառայություն է, ներողություն է։ Այդտեղ մնան կանգնած, չեն խոչընդոտում, եթե դարպասները բաց են, փակելու կարիքը լինի, ես անձամբ Ներողություն, ներողություն, խոչընդոտելու հարցը որոշվում է ոստիկանության կողմից, որին վստահված է հասարակական անվտանգության իրար պահպանությունը։ Այդտեղ ձերբակալված անձինք կան, հիմա իրանց հետ կապված ցանկացած գործողություն կոնկրետ այդ ուղղությամբ է, արդեն դիտարկվելու է որպես խոչընդոտ իրանց ձերբակալման անձանց տեղափոխմանը, որպեսզի որևէ խնդիր չառաջանա, հարգելիներս, խնդրում եմ, գնացեք այն կողմ հովի վրա, ոստիկանությանը մի խոչընդոտեք, ոստիկանություն։ Խնդրում եմ, մի հատ դարպասի դիմացը դրի ազատեք։ Դարպասը ազատում ենք դիմացից, բոլորը այն կողմի վրա։ Ժողովուրդ ջան, հարգելի լրագրողներ, խնդրում եմ, հետ Դարպասին, դարպասին խոչընդոտում է։ Այս պահին հարգելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, լարված իրավիճակ է քննչական կոմիտեի դիմաց։ Ոստիկանները պահանջում են հեռանալ մուտքի մոտից։ Всё, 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 ազատեք։ Տղեք, ազատեք այդ դարպասը բաց։ Ոչ մի բան, ուղղակի բան ենք անում։ Հիմա շուտով սկսելու է տեղափոխությունները, ձերբակալված։ Այսինքն տեղափոխությունների համար է պարոն Ազիզյան մարդկանց հեռացում։ Եթե կարող Հա, դուք էլ, դուք էլ։ Всё, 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 տեղավորվում եք ու պահում։